Čo je punk viac? Čo je miasek. A hudu čekajú na kadarcek. Cez tu kacik čunek. Cez tu len kvierky, kvierky. Bárik zezim, bolivý meter. Unek kacik. Boč mu kťasek? Boč. A dok je vrúj, ich na buch kniete hansen, lekar je stáma. Կներեք, դուք արդեն ձևաչուրում եք իրականությունը։ Այսինքն եվրոպական միությունը օդը, օդը հանձնելը դա նշանակում է էմոցիոնալ վիճակ։ Ինքնին երբեմն վերադառնալ իրականություն։ Կներեք, ես համարում եմ այդ փաստաթուղթը։ Ձեզ ոչ չի ասել։ Այդ ծայր կարդացել եմ թույլ տվել ավարտել հակառակորդային պաշտպանության պայմանագիրը։ Եվ գտնում եմ, որ մենք ձեռք ենք բերում հակաօդային պաշտպանության լրացուցիչ մեխանիզմներ եւ որևէ ինքնիշխանության զիջում տեղի չունեն։ Պիտակի վրա ծեվով գրված է, որ եթե Հայաստանի սահմանները խախտվում են, ապա պետք է ՀԱՊԿ-ն միջամտի։ Անցած մի քանի ամիս առաջ էր, երբ Տավուշի մարզում կրակ բացվեց դպրոցի տների վրա, ունեցան 3 խաղաղ բնակչիզով, նույնիսկ ՀԱՊԿ-ը հայտարարություն չհնչեց, բայց մենք ունենք հստակ պայմանագիր, որ պետք է ՀԱՊԿ-ն միջամտի։ Երբ կա այդ պայմանագիրը, դա միանշանակ կա, բայց ՀԱՊԿ-ի միջամտության համար քո իշխանությունը պիտի դիմի ՀԱՊԿ-ին։ Իսկ մենք համարել ենք, որ մենք կարողանում ենք մեր սահմանը դեռ պաշտպանել։ Իսկ դուք վստահ եք, որ իշխանությունը հայտարարածքի դեպքում կդիմի իրավունք չունի դիմելու, ինքնուրույն է որոշում կայացնում։ Իսկ եթե Ռուսաստանը որոշի կրակ չտալու, օդը չկրակի։ Չի կարող։ Չի կարող։ Ռուսական ռազմաբազան այստեղ ենթարկվելու է հայկական հրամանատարությանը այդ իրավիճակում, դա հստակ ամրագրված է, եւ ես ուզում եմ հավատալ, որ մեր կողմից երբ որ Գյումրիի վրա ուղղաթիռն է, հա, մոտ մի քանի րոպե այդ մեր տարածքան հատեցի, ի՞նչ եղա։ Կներեք, հիմա մի բան ասեմ, երբ դուք հստակ փաստեր կունենաք, որ մեր երկրի ղեկավարությունը դիմել է ՀԱՊԿ-ին եւ օգնություն աջակցություն չի ստացել, այդ դեպքում փորձեք մեղադրել ՀԱՊԿ-ին։ Դուք տեղյակ եք դիմել։ Կներեք, ՀԱՊԿ-ին պետքա դիմես, որ միջամտի քո երկրի գործերը։ Չէ, պայմանագրում գրված է, եթե խախտվի, ուրեմն պայմանագրում, այդ պայմանագրում 4-րդ իշխանությունն է, չի կարող դիմել։ Կներեք, որտեղ նշված է, որ երկիրը, որը առաջացում է տեսնում, պիտի դիմի ՀԱՊԿ-ին, որը իրավունք ունենա միջամտելու։ Ազգային ժողովը դիմել է ՀԱՊԿ-ին, ասում եմ։ Հա, ազգային ժողովը նախագահի հարաբերությունները պատգամավոր այդ հարցը բացլացրել է, որ ՀԱՊԿ-ը հնարավոր է, որ սեպտեմբերին ձեզ հղում անելով ես այդ հարցը բարձրացնեմ։ Ինձ հղում իար եք։ Չի անպայման ձեզ հղում։ Ձեր անունը տվեցիք։ Չի անպայման հղում եմ անելու։ Ես նրանց ասում եմ 6 սարկիսի մասին ասել եք, 6 սարկիս։ 6 սարկիսը ո՞նց։ Այո, անին հանձնել։ Ձեր ազգային ժողովը ես այդպեսի անում եմ։